Ռուսաստանի նախագահ Պուտինի վարչակազմի տեսակետները հանրությանը ներկայացնող Ռասիա Սևոնյա պետական լրատվական գործակալության գլխավոր տնօրեն Դմիտրի Կիսիլյովը չորեքշաբթի երեկոյան Հայաստանի ազգային ժողովում խորհրդարանի փոխխոսնակ Հերմինե Նախդալյանի, հանրապետական խմբակցության պատգամավորներ Կարինե Աճեմյանի, Հայկ Բաբուխանյանի, Տաճատ Վարդապետյանի ներկայությամբ հրամայական տոնով պահանջեց Հայաստանում ավելացնել ռուսական դպրոցների թիվը, փոխել լեզվի մասին օրենքը, քանի որ ռուսաց լեզուն ըստ Կիսիլյովի Հայաստանում նահանջ է ապրում, և եթե ռուսաց լեզվին ավելի մեծ տեղ չտրվի, ինչպես հայտարարեց Կրեմլի խոսնակը, դա կազդի անվտանգության ոլորտում հայ-ռուսական համագործակցության վրա և Հայաստանի անվտանգությունը կտուժի։ Չորեքշաբթի երեկոյան ազգային ժողովի ռուսական գրքի գրադարանում, որը բացվել էր անցած տարի դեկտեմբերին Պուտինի երևանյան այցի կապակցությամբ, տեղի ունեցավ ռուս-հայկական խորհրդարանական ակումբի 5-րդ նիստը, որին, եթե հայկական կողմից մասնակցում էին ազգային ժողովի փոխնախագահի մակարդակով, ռուսական կողմը ներկայացված էր լրատվական գործակալության ղեկավարի գլխավորությամբ։ Ակումբի նիստը նվիրված էր ՀԿ-ների գործնեությանը։ Մոսկվայից ժամանած Դմիտրի Կիսիլյովը, Հայաստանում Ռուսաստանի նախկին դեսպան Վյաչեսլավ Կովալենկոն, արտաքին քաղաքական հետազոտությունների և նախաձեռնությունների ինստիտուտի տնօրեն Վերոնիկա Կրաշեննիկովան, ով 2012-ին Ռուսաստանում ընդունված և արտերկրից ֆինանսավորում ստացող ՀԿ-ներին օտարերկրյա գործակալ կոչող սկանդալային օրենքի նախաձեռնողներից է, Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներին նրանց լուրջ արձագանքի պայմաններում ներկայացնում էին, թե որքան վտանգավոր են արևմտյան ֆինանսավորում ստացող ՀԿ-ները։ Խոսակցությունը հասավ Ղարաբաղյան խնդրին, երբ Հայկ Բաբուխանյանը հայտարարեց, թե այն երկիրն է ժողովրդավար, որը ճանաչում է ժողովուրդների ինքնորոշման իրավունքը, ինչպես օրինակ Ռուսաստանը, որը ճանաչել է ինքնորոշվելու Ղրիմցիների իրավունքը։ Прекрасно, я думаю, когда вы признаете право Нагорного Карабаха на самоопределение. И это и есть демократия, это и есть свобода, это и есть после вас. Բաբուխանյանը հույս հայտնեց, որ մի օր էլ Ռուսաստանը կճանաչի նաև ինքնորոշվելու Լեռնային Ղարաբաղի իրավունքը, ինչին անմիջապես հաջորդեց Կիսիլյովի ռեպլիկը, թե միայն ձեզնից հետո։ Կրեմլի խոսնակը շարունակեց. Եթե ուզում եք խոսել Լեռնային Ղարաբաղի մասին, խնդրեմ, ես անձամբ կարծում եմ, որ այսօր ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը նշանակում է գործել Հայաստանի ազգային շահերի դեմ, և Հայաստանը չպետք է շտապի այդ առումով, որովհետև այն ավտոմատ կերպով պատերազմ է նշանակում։ Պատերազմը խաղաղությունից վատ բան է, այդ թվում Լեռնային Ղարաբաղի համար։ Ձեզ դուր չեկավ, որ սահմանին սպանեցին երկու հոգու, իսկ եթե պատերազմական ժամանակ լինի, կսպանեն ոչ թե երկուսին, այլ 100 հոգու, 1000-ի և ամեն օր։ Означает действовать против национальных интересов Армении. И Армения не должна торопиться с этим. Потому что это автоматически означает войну. А война – это хуже, чем мир. В том числе для Нагорного Карабаха. Вам не понравилось, что убили двоих? А если бы в военное время убили бы не двоих, а 100. И каждый день, и 1000. Հայկական պետականության գոյությունը աշխարում կարող է երաշխավորել միայն մեկ երկիր՝ Ռուսաստանը, և Ռուսաստանը այդ պարտավորությունը վերցրել է ՀԱՊԿ շրջանակում, բայց եթե Երևանում ռուսական դպրոցներ գործնականում չեն մնացել և Հայաստանում ռուսաց լեզուն հեռացող երևույթ է, դա նշանակում է, որ ռուսական մշակույթը նույնպես հեռանում է և աստիճանաբար թուլանում է կապը Ռուսաստանի հետ։ Այդ միտումը շատ վտանգավոր է, հայտարարեց Կիսիլյովը։ Չնայած հայ պատգամավորները ու հատկապես Հայկ Բաբուխանյանը անմիջապես սկսեցին Դմիտրի Կիսիլյովին համոզել, որ իրականությունն այլ է, Հայաստանում կա սլավոնական համալսարան, ուր, ինչպես հպարտությամբ ասեց Բաբուխանյանը, ինքը անգամ դասավանդել է, բացի այդ, հայկական դպրոցներում պարտադիր ուսանում են ռուսաց լեզուն, սակայն այս փաստարկները կարծես թե չհամոզեցին Կիսիլյովին, նա ասաց, թե Երևանում տաքսի է նստել և վարորդը ռուսերենով անգամ հաշվել չգիտեր։ А я сел в такси, и 23-й парень таксист, он счета не знает по-русски. Счета. Եվ ուղակի պահանջեց Հայաստանում ավելացնել ռուսական դպրոցների թիվը, փոխել լեզվի մասին օրենքը, այլապես դա կազդի անվտանգության ոլորտում հայ-ռուսական համագործակցության վրա։ Во-первых, нужно изменить законы, если что. Во-вторых, о языке, в интересах безопасности Армении. Это не то, что кто-то там что-то кому-то указывает, не хотите, не надо, но просто нужно понимать причинно-следственную связь, что если там русский будет деградировать, скажем, в Армении, то это будет снижать безопасность страны. Вот и все.
Հայաստանում ռուսական դպրոցների ավելացման օգտին խոսեց նաև դեսպան Կովալենկոն եւ մեր երկրում 4 տարի Ռուսաստանը ներկայացրած դեսպանը հայտարարեց, թե ինքը գտնում է, որ ռուսերենը պետք է Հայաստանում լինի երկրորդ պետական լեզուն։ За что вы вот о чем я говорю. Язык в Армении как бы был русским языком. Я да. Да. Ինչևէ, Դմիտրի Կիսելյովի նման անկեղծ բանջից հետո ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը վերջապես որոշեց արձագանքել, թե որևէ կապ չի տեսնում Երևանյան տաքսիստների ռուսերենի իմացության եւ հայ-ռուսական ռազմավարական համագործակցության միջեւ։ Дмитрий Константинович, во-первых, хотела бы вам сказать, что я не вижу прямой связи между тем, говорит ли по-русски таксист, и отношений между Россией и Арменией или между армянским и русским народом. Абсолютно никакой прямой связи не вижу. Вообще говоря, хотела бы, наверное, надо будет провести специально такой конкурс и проверить, на каких языках говорят вообще у нас таксисты, и есть ли такие, которые говорят по-русски или нет. И так. Но я не думаю, что это показатель чего-либо вообще говоря. Ունիսի 11-ի երեկոյան ազգային ժողովում կայացած ռուս-հայկական խորհրդարանական ակումբի 5-րդ նիստից առանձնացնեմ ևս երկու դրվակ։ Իշխող հանրապետական խմբակցության անդամ Հայկ Բաբուխանյանը հայտարարեց. «Մեջբերում եմ. Այն, ինչ այսօր անվանում են եվրոպական արժեքներ, ես կարծում եմ, որ հակաքրիստոնեական են, գլոբալ արժեքներ են եւ ոչ մարդկային»։ Մեջբերման ավարտը։ Այս հայտարարությունը ուշագրավ է նաև այն պատճառով, որ ընդամենը 1 տարի առաջ 2013-ի հունիսի 25-ին Վարշավայում գտնվող Հայաստանի նախագահ ՀՀԿ առաջնորդ Սերժ Սարգսյանը հայտարարեց. Մենք եվրոպական արժեքներ կրող ժողովուրդ ենք։ Եվ մեր նպատակն է զարգացնել մեր հասարակությունը հենց այդ արժեքների հիման վրա։ Իդեպ Բաբուխանյանի այդ խոսքերի ժամանակ հանրապետական պատգամավորներից ոչ մեկը չարձագանքեց։ Եվ դարձյալ լեզվի մասին ռուս-հայկական խորհրդարանական ակումբի նիստը անցավ միայն ռուսերենով, չկար հայերեն թարգմանություն և պատգամավորների ներկայությամբ խախտվեց լեզվի մասին օրենքի 4-րդ հոդվացի բկետը։ Մեջբերում եմ. Հայաստանի Հանրապետության պետական մարմինները պարտավոր են համագումարներում, նստաշրջաններում, ժողովներում, գիտաժողովներում, հրապարակային ատենախոսությունների և պաշտոնական ու զանգվածային այլ միջոցառումների ժամանակ ապահովել ոչ հայերեն ելույթների զուգահեռ հայերեն թարգմանությունը։ Մեջբերման ավարտը։